Ծրագրային ապահովումների եւ սարքավորումների ձեռքբերման նպատակով 2024 թվականին վարչապետի աշխատակազմի ֆինանսավորումը կավելանա 4 միլիարդ 700 միլիոն դրամով, եւ կկազմի 24 միլիարդ 572 միլիոն դրամ։ Պետական ծրագրերի արդյականացում, աջակցություն հասարակական կազմակերպություններին, զինծառայողների վերապատրաստում, սրանք հավելյալ բյուջեով իրականացվելիք ծրագրերի մի մասն են։ Կապիտալ ծախսեր ունենք շուրջ 3 միլիարդ դրամի որը ընդհանուր պետական կառավարման համակարգում սարկավլոների ծերբերման եւ ծրագրային ապավումների համար է նախատեսված ֆինանսավորումը կավելանա, բայց վարչապետի աշխատակազմի մեքենաների թիվը կկրճատվի 30-ով, Խաչատրյանը հայտնեց, որ ներկա պահին սպասարկող 40 մեքենա կա։ Սրանից զատ կան նաև աշխատակազմի սպասարկող հերթափավ մեքենաներ ու ավտոբուսներ։ Ազգային ժողովի 2024 թվականի բյուջեն 1.5 միլիոնով ավելի է լինելու 2023 թվականի բյուջեից և կազմելու է 7 միլիարդ 200 միլիոն դրամ։ Կավելանա նաև միջխորտ հանզայողովների թիվը, 4-ից հասնելով 13-ի հաշվի առնելով parlamenti ազգային ժողովի արդեն շատ ավելի շատ ակտիվությունը միջազգային հարտակներում միջազգային գործընկերների հետ աշխատանքներում այնքանaki այցերը որ ունենում ենք եւ ազգային ժողովն ա մեկնում գործողումների Դա իհարկե ավելանալը կարող է հստակ 11 չնիքովի դառնալ 6 կամ 7։ 2023-ի համամտ 2 միլիոնով ապակասը լինելու նաև արդարադատության նախարարության բյուջեն։ Նրանք ներկայացրել են շուրջ 23 միլիարդ 156 միլիոն դրամի հայտ։ Նրանք, Նախարարի հիմնավորմամբ դա պայմանավորված է նրանով, որ հակակոռուպցիոն կոմիտեի եւ դատարանների շենքերի վերանորոգման համար 2024-ին գումար չի հատկացվի։ Ճիշտ է ցրագրել են սիլիկյան թաղամասում կառուցել հակակոռուպցիոն դատարան Սակայն քարավարական նոր թաղամաս կառուցելու որոշում են կայացրել։ Կենտրոնում տեղակայված բոլոր այդ շենքերը, որտեղ պետական հաստատություններ են, պետք է տեղափոխվեն Երևանի դուս կամ Երևանի ցայրամասերում գտնվող այլ տարածքում։ Մինասյանը հայտնես նաև, որ մյուս տարվանից կգործի նաև միջազգային ստանդարտներին համապատասխանող երկրորդ բանտը։ Խոսքը Աբովյան քրայատարողական հիմնարկի մասին է, որտեղ իրենց պատիժն են կրում կանայք ու անչափահասները։ Միջդեռ մյուս բանտերը շարունակում են մնալ ան քի ཐարվիճակում Անդրադառնալով ընդդիմադիրների բողոքներին նախարարը վստահեցրեց դատական համակարգն ողղ է եւ գործադիր մարմինը չի միջամտում դատարանների աշխատանքին իսկ կալանավորումներն են միայն ընդդիմադիրների համար չեն Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահանը հոստացավ 2024 թվականին բացահայտել շուրջ 2002 կոռուպցիոն նոր դեպք։ Այսպիսով լրագրողների հետ զրույցում տեղեկացրեց, որ մարտի 1-ի գործն արդեն բացահայտվել է։ Բոլոր անոններն ու ապացույցները շարադրված են մեгаդրական իզրակացության մեջ, որին կցանոթանա առաջիկայում։ Մեգադրանքներ են առաջադրվել այդ գործով, մեգադրանքներ են առաջադրվել և հրամանատոգումերին, և համանդրական կարգի խախտողներին խն պարզապես համանդրական պարզապես համանդրական դատարանի որոշումից հետո կոռեկտ չէ ես համանդրական դատանի որոշումից հետո այլ բան այլ կարծիք հայտնեմ Պետական վերահսկողության ծառայության Պետ Ռոմանոս Պետրոսյաննել հայտնեց՝ «Ստուգումներ են իրականացրել Պաշտպանության նախարարությունում գնումների գործընթացում բացահայտել չարաշահումներ»։ Պետական վերահսկողության ծառայությունն արդեն 2 օր է դիտարկում է նաև Արցախից տեղահանված անձանց կարիքներին ուղղված միջոցների ղաշման հետ կապված իրավիճակը մշտատիտարկում է ծացվել, թե մարս պետարանների գծով դրամադրված միջոցների, այդ միջոցների գումարը հանրագումար այս պահին շուրջ 39 միլիարդ դրամ է, կարող եմ ասել, եւ սոցապ նախարարության տարբեր ծրագրերի շրջանակներով այդ ծավալը 10 միլիարդից ավրին է այս պահին։ Ռոմանոս Պետրոսյանը հայտնեց նաեւ, որ պետական կառավարման համակարգում բազմաթիվ պաշտոնյաներ այդ թվում բարձրաստիճան ազատվել են աշխատանքից, քանի որ ներգրավել են նախազերծված քրեական վարույթներում, բայց քանի դեռ դատական վճիռներ չկան, Պետրոսյանը այդ անուններ հնչեցնել եմ Տաթևիկ Աբราհամյան ժամը լրատվական